Ռուսաստանի կողմից պատճառված վնասի փոխհատուցման միջազգային հանձնաժողովի ստեղծմանը նվիրված համաժողովում Եվրոպայի խորհուրդը ընդունել է Ուկրաինայի համար պահանջների քննարկման միջազգային հանձնաժողովի ստեղծման մասին կոնվենցիա, որը ռուսական ագրեսիայի պատճառած վնասի փոխհատուցման մեխանիզմի մի մաս է, հաղորդել է Եվրոպայի խորհրդի պաշտոնական կայքեջը։ Առաջինը այն ստորագրել են Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիհան, Նիդերլանդների արտգործնախարար Դավիդ Վան Վիլը եւ Մոլդովայի արտգործնախարար Միխայ Պոպշոյը։ Համաժողովին մասնակցել է նաեւ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Այս վարչական մարմինը կքննարկի, կգնահատի եւ կորոշի Ռուսաստանի Դաշնության կողմից Ուկրաինայում կամ նրա դեմ կատարված միջազգային անօրինական գործողությունների հետևանքով պատճառված վնասների, կորուստների եւ վնասվածքների փոխհատուցման պահանջները։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, կասեի, որ մեր հաջողության հավանականությունը 50-50 է, ասել է Մերցե հեռուստաընկերության եթերում ռուսական սառեցված ակտիվների օգտագործման մասին։ Գերմանիայի կանցլերը նաև ընդունել է ամբողջ Եվրոպայում արկա մտահոգությունները Ռուսաստանի սառեցված ակտիվների հնարավոր օգտագործման վերաբերյալ։ Իհարկե, այս որոշումները ռիսկերից զերծ չեն, կան իրավական մարտահրավերներ եւ կան քաղաքական մարտահրավերներ։ Ես կարծում եմ, որ իրավական խոչընդոտները կարելի է հաղթահարել, բայց քաղաքական խոչընդոտները կմնան, եւ մենք պետք է դրանք միասին հաղթահարենք Ռուսաստանի նկատմամբ իսկապես հստակ եվրոպական դիրքորոշման հասնելու համար, պնդել է Գերմանիայի կանցլերը։ Մերցը շեշտել է, որ Կիևը ունի ֆինանսավորում առաջին եռամսյակի համար, բայց դրանից հետո իրավիճակը կդառնա կրիտիկական։ Եվ դա ճիշտ է, մենք կարող ենք ստիպված լինել աջակցել Ուկրաինային եւս 1 կամ 2 տարի, եւ մենք պետք է հստակ ազդանշան ուղարկենք Մոսկվային, որ պատրաստ ենք դա անել, նշել է Գերմանիայի կանցլերը։ Ուկրաինան 700 միլիոն եվրո կստանա անօդաչու թռչող սարքերի գնման համար, հայտարարել է Նիդերլանդների պաշտպանության նախարար Ռուբեն Բրեկելմանսը։ Նա իր սոցցանցերի էջում բացահայտել է Ուկրաինային տրամադրված վերջին օգնության մանրամասները։ Ես հայտարարում եմ մեր վերջին աջակցության մասին 700 միլիոն եվրո անօդաչու թռչող սարքերի եւ 250 միլիոն եվրո ամերիկյան զենքի համար։ Մենք բոլորս պետք է ակտիվացնենք մեր ջանքերը Ուկրաինայի բանակցային դիրքը ամրապնդելու համար, գրել է նա։ Բրեկելմանսը հավելել է, որ աջակցություն տրամադրելու որոշումը կայացվել է չնայած դիվանագիտական ոլորտում զգալի առաջընթացին, քանի որ հակամարտությունը դեռ չի ավարտվել եւ Ուկրաինան մեր ռազմական օգնության կարիքն ունի։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Վենեսուելան լիակատար շրջափակված է։ Վենեսուելան ամբողջությամբ շրջապատված է Հարավային Ամերիկայի պատմության մեջ հավաքված ամենամեծ նավատորմով։ Միացյալ Նահանգները շրջափակման մեջ է դնում ենթաօրենսդրական նավթային լցանավերի համար, որոնք ուղևորվում են Վենեսուելա կամ դուրս են գալիս նրա ջրերից, հայտարարել է Թրամփը։ Վերջին 24 ժամվա ընթացքում Իսրայելի հարձակումների հետևանքով զոհվել է 2 պաղեստինցի, իսկ 6-ը վիրավորվել։ Հաղորդվում է, որ ընթացիկ տարվա հոկտեմբերի 10-ին հրադադարի ուժի մեջ մտնելուց հետո զոհվել է առնվազն 393 պաղեստինցի, վիրավորվել 1074-ը։ Նշվում է, որ 2023 թվականի հոկտեմբերի 7-ից ի վեր Գազայում պատերազմի զոհերի ընդհանուր թիվը հասել է 70667-ի, վիրավորներինը 171151-ի։ Եթե ԵՄ-ի հետ ընթացքը շարունակվի այս ոգով, Վրաստանի համար ԵՄ-ին անդամակցելու հարցում իրավիճակ կփոխվի։ Վրաստանի առաջին ալիքի եթերում հայտարարել է երկրի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Եվրամիությունը օրեցօր թուլանում է տարեստարի այն, վատթարանում է տնտեսապես, ժողովրդավարական, մարդու իրավունքների եւ խոսքի ազատության առումով։ Իրավիճակը շատ դժվար է բոլոր ոլորտներում։ Այս պայմաններում մենք սուբյեկտիվորեն հետաքրքրված ենք տեսնելու, թե ինչպես են Եվրամիությունում բացասական միտումները փոխարինվում դրականներով, ասել է նա։